Նախ շնորհակալություն հայտնում միջոցառումների համար և իրավաբանների ասոցիացիային այս միջոցառումը կազմակերպելու համար, պարոն Զադոյանին հատկապես, և առանձնակի շնորհակալություն նույնպես մոնիտորինգի իրականացման և կատարված ծավալուն աշխատանքի համար, որովհետև գուցե պետական մարմինների և հանրային հատվածի տեսակետները, դիրքորոշումները, գնահատականները որոշակի առումով իրարից տարբերվում են, գուցե որոշակի անհամաձայնություններ կան, բայց բոլոր դեպքերում մենք քաջ գիտակցում ենք հանրային հատվածի, հասարակական կազմակերպությունների որոշակի կողմերի ներգրավվածությունը մոնիտորինգի իրականացման շրջանակներում։ Դեռևս 23-26 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության մշակման փուլում մենք ունեցել ենք շատ մասնակցային իրավական գործընթաց և հենց մշակման փուլում հաշվի են առնվել նաև հասարակական կազմակերպությունների կարծիքները և նաև իրավաբանների հայկական ասոցիացիայի և դրանով պայմանավորված մենք ընդունել ենք մի շատ հավակնոտ և գուցե չափից ավել ծավալուն ռազմավարություն 23-26 թվականների և դրա հենց ծավալուն և բարդ իրագործելի լինելու հանգամանքով պայմանավորված նաև խիստ կարևոր է արդյունավետ մոնիտորինգի իրականացումը։ Եվ այստեղ պետք է նշենք, որ մոնիտորինգ իրականացումը ինչպես արտադրության նախարարության կողմից և նաև մեր համար շատ կարևոր է, ինչպես նշեցի, նաև հասարակական սեկտորի կողմից իրականացվող այլընտրանքային մոնիտորինգը։ Այս գործընթացում կարևոր է նաև ապահովել պետական մարմինների և հասարակական կազմակերպությունների սերտ համագործակցությունը, որովհետև միայն այդ համագործակցության արդյունքում է, որ հնարավոր է ժամանակին վերհանել առկա խնդիրները և արդյունավետ համագործակցության, համատեղ աշխատանքի արդյունքում գտնել այդ խնդիրների լուծման հնարավոր լավագույն ճանապարհները և տարբերակները։ Այս առումով ուզեմ շեշտել, որ նախարարությունը աշխատում է ուրեմն մոնիտորինգի արդյունքների նրա մշակման, արդյունքների գնահատման ուղղությամբ որոշակի նոր գործիքներ ներդնելու ուղղությամբ, որտեղ պետք է ներգրավված լինեն, ավելի ներգրավված լինեն ինչպես հասարակական կազմակերպությունը, այնպես էլ առհասարակ քաղաքացիական հասարակությունը և ինչի համար եմ սա ասում, որ մենք գիտակցում ենք և շատ այստեղ կարևորում ենք հասարակական հանրության լայն շրջանակների ներգրավվածությունը, ուրեմն հասարակական կազմակերպությունների։ Այս թվում ուզում ամփոփել խոսքս և ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին և այդ իրավաբանների հայկական ասոցիացիային այս ծավալուն աշխատանքի, կատարված աշխատանքի և այս կարևոր միջոցառման կազմակերպման համար և բոլորին մաղթում արդյունավետ քննարկում։ Շնորհակալություն։